Արգելադրումն իրականացվում է բանկային հաշիվներին առկա դրամական միջոցների արգելադրման, ինչպես նաև կույքի տնօրինման, տիրապետման կամ օգտագործման իրավունքի սահմանափակման միջոցով, հարկային մարմնի կողմից վերահսկվող եկամուտների գծով պարտավորությունների չափով։ Հարկային մարմնի կողմից վերահսկվող եկամուտների գծով չկատարված պարտավորությունների չափը 500 000 կամ ավելի ՀՀ դրամ կազմել դեպքում, եթե հարկային մարմնի կողմից իրականացված վարչական վարույթի ընթացքում ձեռք բերված ապացույցների բար 5 են տալիս ենթադրելու, որ հարկ վճարը կարող է թաքցնել, փչացնել կամ սպառել վարչական ակտի կատարման համար անհրաժեշտ գույքը, ապա հարկային մարմնի ղեկավարն իրավունք ունի հարկ վճարողի գույքի վրա արգելանք դնելու մասին հանձնարարի հրապարակել, որի պատճենն անկասնված կակով ուղարկվում է հարկ վճարողին։ Հարկային մարմնի կողմից գույքի արգելանքը կարող է կիրառվել միայն հարկային մարմնի կողմից վերահսկվող եկամուտների գծով պարտավորության կատարման ապահովելու նպատակով։ Հարկային մարմնի կողմից գույքի վրա արգելանք դրվում է հարկ վճարողի գույքի վրա անկախային հանգամանքից, թե ու մոտ է այն գտնվում։ Արգելանք չի կարող դրվել այն գույքի վրա, որի վրա օրենքով բռնագանձում չի կարող տարածվել կամ որի պահպանման ժամկետ արգելադրման պահին պակաս է մեկ տարուց։